Գլխավոր դատախազության հետ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վարույթի շրջանակում 3 հաշտություն կնքած անձը Միհրան Պողոսյանի ազգականն է, Ծաղկաձորի Կեչարի Սյուրանոցի սեփականատեր Էդուարդ Հարությունյանը։ Նա պետությանը պետք է փոխանցի 50 միլիոն դրամ։ Դատախազությունը միջնորդել էր բռնագանձել 62 միլիոն դրամի գույք ըստ հաշտության, պետությանը կփոխանցվի բռնագանձման ենթակագույքի հանդրագումարի 79.5%-ը։ Նշենք, որ հատուկ քննչական ծառայությունում քննվող քրեական գործով Էդուարդ Հարությունյանը ներգրավված է որպես մեղադրյալ առանձնապես խոշոր չափերով խարդախության օժանդակության համար։ Դատարանը Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանին Հայաստանից մեկ շաբաթով մեկնելու թույլտվություն է տվել։ Խաչատրյանի գործով վերջին նիստը չէր կայացել անբաստանյալի առողջական վիճակի պատճառով։ Գագիկ Խաչատրյանը մեղադրվում է միլիոնավոր դոլարների չարաշահման, կաշառք վերցնելու և փողերի լվացման համար։ Խոսքը 41 միլիոն դոլարի մասին է։ Գլխավոր դատախազությունը Խաչատրյանին մեղադրում է նաև ապօրինի ճանապարհով հարստանալու համար։ Խաչատրյանից և նրան փոխկապակցված 20-ից ավելի անձանցից բռնագանձման ենթակա է 210 անշարժ գույք, որից 60-ը Երևանում։ Բացի այդ, դատախազությունը պահանջում է բռնագանձել 14 տրանսպորտային միջոց, մասնակցություն իրավաբանական անձ հանդիսացող 33 կազմակերպությունում, նաև ավելի քան 40 միլիարդ դրամ։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով պետք է հրավիրվի պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը։ Կալանքի տակ գտնվող Տոնոյանին հանձնաժողովականները կհանդիպեն կամ քրեակատարողական հիմնարկում, կամ դիմում կգրեն, որ նրան բերեն խորհրդարան։ Քնչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել ակտիվիստ Նարեկ Սամսոնյանին բռնության կոչի ու բռնության արդարացման առկայության դեպքի համար։ Նախաքննությունն ավարտվել է, նյութերն ուղարկվել են դատախազին։ Սամսոնյանը ուղիղ եթերում աջակցություն էր հայտնել падգամավոր Մհեր Սահակյանի առարկին, մյուս ընդդիմադիր падգամավորներին հորդորել հետևել նրա օրինակին։ 3 ժամը 14:30-ի սահմանում Արինջ գյուղի Վիոլիա ջուր ընկերության պահեստում հրազենային վնասվածքով տղամարդու մարմին է հայտնաբերվել։ Մահացածը Երևանի 37-ամյա բնակիչ է։ Դիակի մոտ հայտնաբերվել է նշված վայրում ծառայություն կատարող ոստիկանի հաշվեցուցակային մակարով տեսակի ատրճանակը։ Տեղի ունեցածը ինքնասպանություն է, սպանություն, թե դժբախտ պատահար կպարզի քննությունը։ 3 ժամը 15:10-ի սահմանում Opel-ի վարորդը մեքենան կայանել է Դավիթ Աշենի կամրջի վրա, անցել վտանգավոր եզրագիծն ու նետվել։ Նախորդին ժամը 13:25-ի սահմանում Արարատ բժշկական կենտրոնի շտապօգնության կայանից ահազանգ է ստացվել, որ բժիշկների հերթապահ խումբը կայան է տեղափոխել շնչահեղձ եղած միտ պատանու։ Ոստիկանները պարզել են, որ 12-րդ դասարանի աշակերտին հիվանդանոց են տեղափոխել Արարատ քաղաքի թիվ առաջին հիմնական դպրոցից։ Աշակերտը դպրոցի մարզադահլիճում դասամիջոցի ժամանակ պտուտակաձողի վրա ամրացված ճոպանով ինչ-որ գործողություններ է կատարել և պարանը փաթաթվել է տղայի պարանոցին։ Ֆիզկուլտուրայի 37-ամյա ուսուցիչ Մանվել Մկրճյանը կարողացել է ժամանակին կտրել պարանը, առաջին օգնություն ցուցաբերել։ Գյումրիի Սավոյան փողոցում չբնակեցված հանրակացարանային շենքի միջհարկային կառուցատարերը փլուզվել են, փրկարարները սահմանազատել են տարածքը, տուժածներ չկան։ Ստեփանակերտի մի բնակիչ հաղորդում է ներկայացրել, թե անհայտ անձը Flash Plus բենզալցակայանում լիցքավորման կեղծ կտրոն է տրամադրել։ Իրավապահների քննության արդյունքում 3 դեպք է բացահայտվել։ Մարտի 29-ին Եղեգնաձորի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Հորբատեղ գյուղի բնակիչ 25-ամյա մի երիտասարդ ապօրինի պահում և օգտագործում է թմրանյութ։ Եղեգնաձորի Միկոյան փողոցի բակերից մեկում նա ձերբակալվում ու տեղափոխվում է ոստիկանության Եղեգնաձորի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվում են դեղնականաչավուն զանգվածով փաթեթ և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Ըստ նրա, զանգվածը կանեփից պատրաստած թմրանյութ է։ Կանեփի մեկ թուփել անցած տարի ինքն աճեցրել է իրենց բակում անձնական օգտագործման համար։ Նմանատիպ մի տեղեկությունը Եղեգնաձորի քրեական հետախույզները ստացել են ապրիլի 5-ին։ Գլաձոր գյուղի բնակիչ 23-ամյա երկու երիտասարդ, նրանցից մեկի վարած մեքենայով հանդերձ, ձերբակալվել է և տեղափոխվել են ոստիկանության բաժին։ Անձնական խուզարկության վարորդի մոտ հայտնաբերվել է դեղնականաչավուն զանգված։ Նա հայտնել է, որ կանեփից պատրաստած թմրանյութն իրենն է ու քիչ առաջ էլ ինքը դրանից հյուրասիրել է հասակակից ընկերոջը։ Երկու դեպքով էլ նշանակվել է փորձաքննություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարժության քրեական հետախուզության բաժնի տարածքային ստորաբաժանումների, ինչպես նաև հատուկ նշանակության գումարտակի ծառայողները ամենօրյա ռեժիմով շարունակում են ապօրինի թմրաշրջանորոշության դեպքեր բացահայտել։ Ապրիլի 6-ից 11-ը արձանագրվել է 30-ից ավելի բացահայտումներ։
Մասնավորապես Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզության բաժնի, կենտրոնական, Էրեբունու, Քանաքեր Զեյթունի, Մաշտոցի, Նորնորքի, Արաբգիրի, Մալաթիայի եւ Շենգավիթի բաժինների, ինչպես նաեւ Ավանի բաժանմունքի ծառայողների ձեռնարկած միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով ափիոնի, մեթամֆետամինի, շոկոյի, մարիխուանայի նմանվող զանգվածներ ու նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ, մեթադոնի լուծույթ, կանեփի սերմ, դեղահաբեր։ Ապոինի թմրաշրջանառության դեմ պայքարը որպես ներքին գործերի նախարարության գործունեության առաջին ուղղություն հետևականորեն շարունակվում է։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արարատի մարզի Արբատ գյուղի բնակիչ 47-ամյա մի տղամարդ մոտ Նապորինի պահում է թմրանյութ։ Տեղեկությունն իրացվեց ապրիլի 13-ին։ Առավոտյան ժամը 10:20-ին Արբատ գյուղում նա ձերբակալվեց եւ տեղափոխվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա ձեռքի պայուսակում հայտնաբերվեց պոլիէթիլենային փաթեթ, լցված մոտ 34 գրամ կանեփանման զանգվածով։ Տղամարդը հայտնեց, որ հայտնաբերվածը հենց կանեփից պատրաստված թմրանյութ է, իսկ հունքն անցած տարի ինքն է հավաքել վայրաշ թփերից, չորացրել եւ պատրաստել անձնական օգտագործման համար։ 47-ամյա տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մասիսի քննչական բաժին, նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Թմրանյութի հայտնաբերման հերթական դեպքն են արձանագրել Վաղաշապատի ոստիկանները։ Ապրիլի 11-ին բաժնի համայնքային ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Արմավիրի մարզի Բաղրամյան գյուղի բնակիչ 30, 40 և 43 տարեկան տղամարդիկ ապորինի պահում են թմրանյութ։ Նույն օրը ժամը 18:30-ին 3-ն էլ ձերբակալվել ու 43-ամյա տղամարդու վարած մեքենայով հանդերձ տեղափոխվել են ոստիկանության Վաղաշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ 30-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է մեթադոնային լուծույթի նմանվող 70 միլիգրամ հեղուկով լցված պլաստմասե տարա։ Հեղուկի վերաբերյալ նա հայտնել է, որ հենց հայտնաբերվածը մեթադոն է և պատկանում է իրեն։ Նշանակվել է փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 9-ին ժամը 22:40-ին Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանության Մաշտոցի բաժին ստացվել է հաղորդում, որ կրծքավանդակի եւ ազդերի կտրաստակած վերքեր ախտորոշմամբ բուժօգնության է դիմել Տավուշի մարզի Ազատամուտ գյուղի բնակիչ 28-ամյա մի երիտասարդ։ Մեկնել են օպերատիվ խումբը Երևանի վարչության ու Մաշտոցի բաժնի ղեկավարներ։ Ըստ բժիշկների, դժաս տղամարդն ի վիճակի չէր հաղորդում տալու։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի եւ Երևանի վարչության քրեական հետախույզները համատեղ իրացնելով ստացած օպերատիվ տեղեկությունը պարզել են, որ 28-ամյա երիտասարդին վնասվածքներ պատճառողը 47-ամյա համագյուղացին է։ Նրան հայտնաբերելու հարցը, սակայն, նույն օրը լուծել չհաջողվեց։ Իսկ արդեն հաջորդ օրը ցերեկը Մաշտոցի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում 47-ամյա տղամարդն ինքնակամ ներկայացավ բաժին եւ խոստովանեց, որ Մայա քաղաքի բաժինջարյան փողոցում Արցակալաստանը կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ժամանակ իր մոտ եղած դանակով ինքն է հարվածներ հասցրել 28-ամյա համագյուղացուն։ Ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Բարեկային ծառայության Շիրակի մարզի գումարտակի ոստիկաններն Ապորինի թմրաշրջանառության երկու դեպք են բացահայտել։ Նրանք Գյումրու Սայասնովայի փողոցում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Կումայրիի բաժին են տեղափոխել 28-35 եւ 40-ամյա երեք գյումրեցիների։ Նրանց խոզարկությամբ հայտնաբերվել են մարիխուանայի զանգվածով փաթեթ, նույն զանգվածով ապակյա սրվակներ ու կանեփի սերմեր։ Ապորինի թմրաշրջանառության հաջորդ դեպքը Շիրակի բարեկները բացահայտել են ապրիլի 11-ին։ Նրանք Նավոյան փողոցում ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Մուշի բաժին են տեղափոխել 37-ամյա մի տղամարդու։ Մեքենայի սրահում մարիխուանայի նմանվող զանգված կար։ Ձերբակալվածները ներկայացվել են տարածքային քննչական վարչություն, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 67 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Անցած օրում արձանագրվել է 16 պատահար, 23 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։